Մեր շրջանի մաքուր և գեղեցիկ տեսքի ապահովման համար շատ աշխատանքներ են կատարվում կոմունալ ծառայության աշխատակիցների կողմից։ Ծառայության աշխատակիցներն ամեն օր ժամը 6-ին շրջայցեր են կատարում քաղաքում և գյուղերում, հսկելով մաքրության վիճակը շրջանում։ Նույն ռեժիմով են աշխատում կոմունալ ծառայության այն աշխատակիցները, ովքեր իրականացնում են փողոցների մաքրումը։ Մենք օրինակ շատ հեռու ենք, չենք օգտագործում այդ մոսերին յաշիկները, մենք շատ հեռու ենք, բայց փարանակու կա, SMS կա, այսքան մուծում ունիք մոսերին համար, բայց մենք չենք օգտագործում։ Մեր տանը հետ եւ հավաքենք, կվարենք, մենք շատ հեռու ենք, 1 կիլոմետր տանից դուր լեսնենք այդ մոսերը, մեր ցենտրը թերածը 400 մոսերն յաշիկ, այդ 4-5 էի կենին, ու մոր հարմար է, բայց մենք շատ հեռու ենք, մենք ծեմիրը կիլոմետրը մուսերը տանելու խոչիք, հավակենք կը մենք մեզ համար վարենք է։ Գարնան գալուն պես Նինոց Մինդայում սկսվեցին ճանապարհների և փողոցների մաքրման աշխատանքները։ Կոմունալ ծառայության աշխատակիցները պարտաճանաչ կատարում են իրենց աշխատանքը, աղբատար մեքենան շրջում է կենտրոնական փողոցով, այնուհետև գյուղերով և կատարում աղբահանում, գեղեցկացնելով և բարեկարգ տեսք հաղորդելով քաղաքին։ Կոմունալեն դուք կոյ եք, կոմունալեն աշխատողներ են ծառայություն ինչ է։ Ոչինչ, բացի։ Փարանորմալ մուզեկը չեք մուզե իրենք։ Հա, մենք մուզենք, հա։ Իսկ ժամանակին քան աղբա հավաքենք։ Հա։ Մենք կոմունալ աշխատողներն ենք, գոյ ենք, մեր նորմալնի փարանակը մուզենք։ Ու այդ ասեմոշ, այդ ման բան չկա մեր կո, պրոբլեմ չկա այդ կողմի։ Ողջունելի է բնակիչների վերաբերմունք ու կոմունալ ծառայության աշխատակիցների կատարած գործի նկատմամբ։ Այլևս ոչ մի աղբակույտ չի նկատվում փողոցների անկյուններում։ Բնակիչները աղբը լցնում են աղբամանները։ Մնում է միայն պարտաճանաչ մուծումներ կատարել աղբահանության համար։ Это зависит от района, от территории. Центральные улицы или те села, которые находятся на международных дорогах, там убирается ежедневно, а остальные села по мере заполнения урн. Ну, приблизительно где-то в районе от ежедневно, начиная ежедневно до 3-4 дня, не больше. Если где-то что-то там, исходя из того, что может где-то какие-то мероприятия, скопление людей, ну, связанные или со свадьбами, или с похоронами, там дополнительно мы имеем связь с представителями мэра в селах, и там уже дополнительно высылаем специальные машины. Շրջկենտրոնի պատշաճ մաքրության պահպանումը բոլորիս գործն է, չէ՞ որ յուրաքանչյուր բնակավայրի դեմքը առաջին հերթին երևում է նրա մաքուր վիճակից, ուստի պետք է բարեխղճորեն կատարենք մեր պարտականությունները, մաքուր պահենք շրջակա միջավայրը։